պետությունը կառուցվածքն ու փիլիսոփայությունը պայմանավորում են արդարադատության համակարգը։ Հետևաբար հնարավոր չէ պատկերացնել պետական կառուցվածքի ու տրամաբանության փոփոխություն առանց արդարադատության համակարգի փոփոխության։ Ֆրանսիական մեծ բուրժուական հեղափոխությունը, օրինակ, թագավորական արդարադատությունը դարձրեց ժողովրդական։ Միապետը կորցրեց իր դատական լիազորությունները, ակտիվ քաղաքացիները սկսեցին ընտրել դատավորներին, դատական գործընթացները պարզեցվեցին։ Պարզեցվեց նաև մահապատիժը, հատկապես Յակոբինյանների իշխանության տարիներին մասսայաբար կիրառվեց գիլոտինը, նաև հեղափոխական արժեքներն անբեկանելի դարձնելու համար։ Միացյալ Նահանգների անկախացումից հետո 1789 թվականից սկսեց ձևավորվել ամերիկյան արդարադատությունը, սակայն արդարադատության նոր երևույթը, որը ողջ աշխարհում ընկալվում է որպես ամերիկյան, Լինչի դատաստանն է։ Այն լայնորեն կիրառվեց քաղաքացիական պատերազմից հետո։ Հյուսիսի հաղթանակից հետո հարավում մեծ թափ առան անօրինությունները, ըստ չգրված կարգի, ընդհանուր օրենքի դեմ հանցագործությունները, սպանություն, կողոպուտ, բռնաբարություն պատժվում էին առանց դատարանի վճռի, մահապատժով, հիմնականում կախելու կամ վառելու միջոցով։ Լինչի դատաստանի կարող են ենթարկվել նաև գործադուլների մասնակիցները, սևամորթ ֆերմերները և այլ անձինք, ովքեր վտանգում էին սպիտակամորթների տնտեսական շահերը։ Լինչի դատաստանը երկրորդ շնչառություն ստացավ 1910 թվականներին։ Мы будем жаловаться в самый главный совет. На рабочих людей клевещут. За что боролись? Խորհրդային իշխանության հաստատումից հետո որոշ ժամանակ դեռևս գործում էին նախորդ համակարգերից մնացած դատարանները։ Բնական է, որ նոր իշխանությունները փորձելու են ձևավորել սեփական արդարադատությունը։ Հեղափոխության առաջնորդ Լենինը գրում էր, որ պրոլետարական հեղափոխության պարտականությունը ոչ թե դատական հաստատությունների բարեփոխումն է, այլ հին դատարանի ու իր ապարատի հիմնահատակ ոչնչացումը։ Սակայն գերկենտրոնացված իշխանությունը արդարադատության իրականացման համար բավարար չեղավ միայն դատական համակարգը։ Годовщина ВЧК УГП НКВД не просто годовщина одного из советских ведомств. Это ведомство, которое наиболее близко к нашей партии. Это наиболее партийный из всех советских органов. Это не просто ведомство. Это передовой отряд нашей партии и нашей революции, поставленный на линию огня. Դեռևս 1918 թվականից Ռուսաստանում գործում էին հեղափոխական տրիբունալները, որոնք քննում էին լրտեսության, մասսայական անկարգությունների, կաշառակերությունների և մի քանի այլ հակահեղափոխական հանցագործությունների դեպքերը։ Սակայն դրանից բացի 1937 թվականից Խորհրդային Միությունում սկսեցին գործել այսպես կոչված երիակները։ Դատական այս կառույցը բաղկացած էր երեք հոգուց՝ պետից, քարտուղարից և դատախազից։ Ներքին գործերի ժողովրդական կոմիսարիատին ենթակա երիակ դատարանների առանձնատկությունն այն էր, որ նրանք գործում էին շատ արագ, միայն պաշտոնական տվյալներով նրանք իրենց գործունեության 1 տարվա ընթացքում դատապարտել են մոտ 1 400 000 մարդու, որից գրեթե կեսին գնդակահարության։ Wichtig wohl das Amt Zivilanwalt da gewesen sein muss, das Sie gehabt haben, da nicht mal Soldat geworden sind mit dem Alter. Արդարադատության համակարգի փոփոխություն նախաձեռնեց նաև Ադոլֆ Հիտլերը, դա դարձնելով նոր իշխանության առանցքներից մեկը։ Փոխվեցին ոչ միայն գործող համակարգերի կառուցվածքները, այլև ամբողջ փիլիսոփայությունը։ Ստեղծվեցին հատուկ դատարաններ, որոնց առաջնային խնդիրը նոր կառավարության արժեհամակարգի պաշտպանությունն էր։ Ամենաբարձր ատյանի դատարանը կոչվեց ժողովրդական դատական պալատ, որի անդամները նշանակվում էին անձամբ Հիտլերի կողմից 5 տարի ժամկետով։ Պալատը քննում էր պետական դավաճանության, լրտեսության և քաղաքական այլ հանցագործությունների մեղադրանքներով գործերը։ Որոշ տվյալների համաձայն 1934-1939 թվականներին 5 տարվա ընթացքում պալատը մոտ 225,000 մարդու դատապարտել էր, ավելի քան 600,000 տարվա ազատազրկման։ Նացիստական արդարադատության մյուս կարևոր հանգրվանը համակենտրոնացման ճամբարներն էին։ La agresión subversiva desarrollada a nivel ideológico en todos los ámbitos y respaldada por la apelación permanente al crimen y al terror trató entonces de imponer su pretendida revolución. 1976 թվականին Արգենտինայում իշխանությունը գրավեց Խորխե Վիդելան, որը զինվորականների աջակցությամբ չափազանց մեծ լիազորություններ ստացավ, ինչը հանգեցրեց մարդու իրավունքների մասսայական ոտնահարմանը։ Մոտ 10,000 մարդ սպանվեց, 30,000 մարդ անհետ կորավ, ևս 60,000-ը ազատազրկվեցին։ Իրավապահ համակարգի այս հաշվեհարդարը ուղղված էր հիմնականում ձախ հայացքներ ունեցող քաղաքական ընդդիմախոսների դեմ։ Դա բունտիս նեբիսմիեր ցելոբիսաս, քաղցնան ցեցխրի դա ադգիլզեվ մոկլան կանադգուրոն
ყველა ის კრიმინალი რომელიც შეეცდება სიტუაციის არევას. Վրաստանում տեղի ունեցած վարդերի հեղափոխությունից հետո երկրի նոր իշխանությունները ձեռնամուխ եղան դատական համակարգի հիմնափոխման։ Համակարգի հետ վերափոխվեցին նաև կադրերը։ Իշխանությունը կորցնելուց հետո Վրաստանի նախկին նախագահ Սաակաշվիլին իր հուշերի գրքում խոստովանեց, որ հակառակ հիմնահատակ փոփոխություններին դատական իշխանությունը շարունակում էր կախված մնալ գործադիրից, դա համարել ոչ միայն իր մեծագույն բացթողումը, այլև քաղաքական ֆիասկոյի հիմնական պատճառը։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյան։